A te perché hai reni tappene? Hai reni perché tappene? Ora ricorda ragazzi alla cin che chi ma si può fare in tutte le mani, non ci poteva fare ora ma ieri è così, meglio se le interpretazioni le più interpretate. Ora ma vuole più che l'altro, va a curare la vita che vuole più che facci di contranco. Ora ma se le vuole, a vita magari, una ragazzina, un cricolo, a tempo vaganza, notte, breve, a strada pan. E ma la volta, a parte il panatello di tunnero, ci vuole dire il darrere, ça montre que la mimo la cour la règle et bartamara il a mis à terre chen il m'a mis dix chen qui de mais dix chen qui de harapé du tunnel pas pour la gani la chabourin hier la règle il y a une règle banquine parce que l'an qui est après le bord l'an harapé du tunnel Ama bana kayı, asika mezi ama garip oluyor. İna ayı dotan asunu yoktin, lanin gansin tilka amun nekso fatabet mener. Yer uraman yolu da liberç. İna ayı dutunu çoksin, keskı kere, inç forbesek, bakmıkyun, abaranit haçin. Abarana ayn bankne gos Gimnazjum takavornera mogats shirchanin mech moga pastoraganin usi haravenerotun haravdi kavarne lernerov shirchavatvat yev banka gkentnvel lernerun mech 3000 metri vra ait banka inchpes etsi michel makrutyun uni patan shurch Pan Vigiaki mece colțat vi, vă ce păr e gheret ziga în bom. Urmă, ai scăruțiună, in ai avut un ciosin, clicorile căre, hătrancovă, urmă, chică cărțiună vă ce bat în tiun, abaraniți haci, abaran, abaranc, de rina mune, hacă, urmă, sub haci. Պատմություն աբարանից խաչին, որը երեք մասում ունի։ Եվ ասիկա կրած է խնդրակովը այդ շրջանի եպիսկոպոսին, Ստեփանոս եպիսկոպոսին խնդրանքով, որը մոգած եպիսկոպոսն էր։ Այս եպիսկոպոսը Բյուզանդիոն են տերել դված է խաչեն գդորմը, Քրիստոսի խաչեն գդորմը, Եվ այդ մասունքին շուրջ հիմնած է այս վանքը։ Ուրեմն, գտեսնեք, որ քիչիք մա ժամանակին երկապած տեքստ մնը։ Առաջին մասը գգոչ խորքի մեջ միան բարդություն է, կարի որ այնդեր պրիքոր գպատմեք է ինչպես խաչը, Բյուզանդիոն են տերին մինչև աբարում։ Բայց մեկ պատ, պատմություն պարը գետեք, թե չեմ մտցեզի մտածել դա այնպես այն ինչ-որ դուք սովորական գիտեք պատմություն իմաստով։ Գրիգոր Նարեկացին այս խաչին փոխադրությունը գպատմի երկար պաներով, երկար զարկացումներով և անշուշ շատ դժվար լեզվով մա։ Հետև ապարվա իրական բատմություն չէ, այդ կովեստով լեցում բատմությունն է։ Հետո կա երկրորդ գդորմը, խաչին ներպով, ներպով ասել է պանեժերիկ, պանեժերիկ, լուանշ ներպով, խաչը անշուշտ կարևոր է, որ դեմ դեղին եգրեցին անունն է խաչը, սուրբ խաչը, երկար անչուշ երոս վասմը,
Zboră de pirbațe asfalta timin. E vor masna că doci nepo asfalta timin. Ուրեմն այդ երեքը մեկ քիրք կգրասնեն։ Շատ լավ։ Երեք քիրք, ուրեմն Աբարանի խաչին բացությունը, հետո Սուրբ խաչին ներփողը, հետո ասպատածի մի ներփողը։ Ներփող, ներփող, բանջար ներջերի, բանջարի լոս։ Բայց եկե կինալ որ այդ թվականին ներփողը իբր քրական ժան արդեն շատ տարածված ժան ուներ Հայաստանում։ Ներփողը սովորաբար կկրեին մեգումը բացին, որո որոշ կոտունեիթյում ունեցած է, հինեգումով ադիգագա պանգումով, հին հույներումով ներփողներ կկրեին Ալեքսանդրիան շրջանին, բայց քրիստոնեության շրջանին ներքովը սկսան գրել ընդհանրապես սուրբերու մասին կամ երբեմն կարևոր անձնավորություններու, որոնց կքովեին անոնց հոգևոր առաքինությունները։ Ուրեմն երեք գործերը, այս երեք բաները, երեք գդոմները կապված են իրարու, որովհետև խաչը, խաչը ասպատածինը ուրեմն մեր ուրեմն ասպատածինը ասպատածինի շնորհի մարդուն մեղքը չնչվեցավ, քանի որ Քրիստոսը զոհվեցավ, Հիսուսը զոհվեցավ մարդկության բերության համար, եւ ուրեմն ասպատածինը գարելի դարձուց Քրիստոս Հիսուսին ծնունդը։ Եվ խաչնալ անշուշտ անոր բաղբան դեղն է և նաև պրգության։ Որեն ամբողջ տեկտը ասպածապանը գա իմունքն ունի։ Ասոտ ներպողներ են ինչպես ասի, ասկես ատ Գրիգորը ու նաև երբ ուշ ներպողներ ապկրծի, ուրեմն ինք ունի չորս ներպող։ Մեկադը այդ ներպողները մեկը առաքյալներում նվիրված է, իսկ մյուսը նվիրված է մտպնա հագով հայրապետին, Սենժակ դը Նիզիբը կսենք մտպնա հայրապետը, որ հայերում ոտ շատ սիրված սուրբ մներ։ Սիտեք ասիկա այն սուրբն է, որ իր երապամ է մացել, ուզած է պարձրանալ Արարատի կախքասը, այն դեղ կտնելու համար նոյան դաբանի։ Այս պատմությունն է։ Եվ ուրեմն ինք գկալ է, գկալ է, ամբողջ օրմը, կկնանա, եվ իր երազի մեջ կհայտնվի, իր ուրեմն ամեն անգամ քանի օր կփորձե, եվ պաստորը չի առաջանա, քանի որ գետվին դեղ լուկա։ Մինչև որ երբ վերջին անգամ երազն լուկա, ուրեմն հրեշտալն է, որ իրեն մոտ կծկե նոյան դաբանեն գդորմը։ Եվ պորոչախումը կարգիլ է, որ պարտրանա Արարատի կարկատը։ Ուրեմն այս առասպելային պատմությունն է, որը կապված է մտնա Հայրապետին։ Գրիգոր Լուսաբանը, Գրիգոր Մանեգածին այս մասին ակնարկություններ ունեմ, քանի որ այդ սուրբի հավանաբար հայ եկեղեցվով մեջ սուրբ հագով երբ որ գցեն, շատ անգամ նկատի ունի մտպնա Հայրապետը և ոչ թե առաքյալները։ Եվ մտպնա Հայրապետը հայալ չէ պետք է գցել, ավելի ասորի է, բայց հայ եկեղեցվով մեջ շատ սիրված սուրբ մներ։ Ուրեմն երկրորդ, վերջապես ուրեմն ասի երկրորդ գործն է, պետք է այս շրջանենը լա իր մեկ նամագը, Գրիգոր Նալեգածի նամագը գա տոնդրագեցիներու մասին։ Տոնդրագեցիները ինչպես սետք մնեին, աղանդ մնեին, և անոնք պայքարեին
یک ره های یک ره فوتن ها یک ره سر یک ره سنوانتی اما فتن چاد بای کارات سر ایستامگی میچ کریکور نارگاتین گوداد رگوچونر تون درگیتین رو ماسین باید پتکز این دلار تنگل سبور ایر بوره پایره اینکن امانیا نارگاتین کرات زر ارتن ایت ماسین یه اینکن այդ տեքստեն կիչմը կոգտովիտ բորդեր, հայտնի է, որ նարեգացին ինքը իր գողմ է պանար չավ էր ծներ, այլ անանյան նարեգացին տեքստն էր, որ կավ պոպել, ընդարավեց ինքը դերենգություններ բուտա այս տոնդրագեցիներու տեղեկություններ, բատմական կետնի վրա շատ տեղեկություններ չի դար։ Այս դամակը ինքը նվիրպան են, ուղաց է, նարեկար վանքեն ոչ շատ հերու, ուշ վանքիմը պանին վանքին վանահոր, վանահայր ուսել է սուպերգը, չէ, վանահոր, և այդ վանքը կգոչվե գճավի վանքին պանահոր, ըստ երևույթի ինչու այդ պանին, որտեր ինչու այդ պանահոր, ըստ երևույթին գճավա վանքին մեջ տոնդրագեցիներուն հանտեպ ունեին ավելի այսպես հաստպան կեցված, հավանապար մեղսակտություն ինչ չսեմ, մեղսակտություն ինչ չսել է կոմ կոմպիսիտետ։ Բայդ հավարապար գճավա բանքի մեջ կային գղերագաններ, որոնք հագարակ չեին տոնդրագեցիներ հիմա, հնդիրան է, որ ինչպես կլավոր գղերագաններ գամ, որոնք գղերագաններում ասին, որնակ հագոք է իսու ոպսի ամասին խոսի, որ մոտի կեղաց է տոնդրագեցիներում։ Ուրեմը թժվարություն ունինք այսօր կիտնալովա, որ խորքին է տոնդրագեցիները ինչ էին։ Սեկտմն էին, թե եկեղեցվով մեջ Եվ այդ պան հարուստ կյանքին, իրենք ուզեին վերատարնատ եկեղեցին ավելի հին և ավելի ժուժգալ կեց պան պրնումին։ Մենք չենք կիլերը պանելու, բարձապես ինչ որ կիլենք, այն է որ 1051-52-ին, այսինք կրոնարեգացի մերներ են վերջը, ուրիշ հայ իշխանումը, Գրիգոր Մագիստրոսը, անևոր բիդի ճսմե այս աղանտը և իրի հիմնահադակն է ասոնց կյուղը կետրոնը, որ գոչվեր տոնդրակ։ Տոնդրակը ինքը բիդի, հիմա, այս Գրիգոր Մագիստրոսը այն իշխանն է, որ Մարմաշենը, Հայաստանի և շատ սահմանի մոտ Մարմաշենը ընկրծիք և երեցին մունիկը մեծ վանք մուներ և Մագիստրոսին, Գրիգոր Մագիստրոսի ընդանեգան գալված մեր, եթե կուզեք։ Օրինակ, պան, նարեգացին դես է, որ տոնդրագեցիները չեն ընդունի, որ Քրիստոս աստված է, կամ անոնց մեծավորը սմբատ կոչմ էր է, անիկա ինքսին Քրիստոս կնգատել։ Գսե որ օրինակ անոնք կմերժեն սուրպիրկը, կմերժեն երորդությունը, կմերժեն օրինակ մգրդությունը, ամոստությունը, խոստովանությունը, մեկ խոսկով անոնք կմերժեն ինչ-որ գսենք Les sacrements, հայերենով խորուրդ կծեն, les sacrements, ուրեմը անոնք տեմ էին ամունտության և բետ կեզել, հիան, կանտիր մգան, մենք չենք կիլեր,
Grigore a sigar que se i për anë ten tre i ka besa mok anë të kjo të me që të rëvër të në drage cineru panë vartave të tjuna me si të anë që i rëns kohë me kërbat të kësper në meq e fësha të që dë stahin ha garangor të neru pasra të rëtjun në meq veç a vez Grigore në negacina me nërë gare vërë kordëzë nërë anë të vaganë Hazat Yerguk'in gverçatsını ir metskorze orgu gurçvi madyan bohbekutyan. Madyan ise de kirk. Bohbekutyan ase abin tışvari merkmanel. Bohbekutyun sovur atar yerku imastun. Vodev in imastun ne voru yekel bohbalov. Եսկա եւ ուրեմն երկրորդ իմաստ մնալ ուներ որը տրաժեդի ուրեմն խորակիրը ամբիգուի է եւ ոչ այս բանը այս քիրքը շատ արագ կտակնա այս ժողովրդի մեջ ամենե կարևոր քիրքերը մեկը Tarerov martik kuzeyin irent narek. Kirke imade goçvi narek. İma çarp ki çeldir goçel madyan mohber kutyan. Yete yertnak hayastan. Karahanut yete mıtmek. Ammen çapi, ammen kuydi narek merna. Yev heradesil hayastani vuruş hamurtun moğunin vor Ասպուրքի համար է, եվ միշտ նարեգը ուկա արջևը։ Ուրեմը, նարեգը, կտիվ ինգա դվի, նարեգը ավի կարացված կիրկն է, կայն ավի լարանը։ Եվ երբեմը տպրոցներում է, պանի առաջին լեզվի եսին կրապար է, որ կսորվեին կիչ մասվիս, պետո նարեգ կսորվեին։ Եվ մանա կոծ կսորվեին, կային մարդիկ, որոնք ամբողջ նարեգը կոծ գիտեին։ Ամացիկ, նայցեք, ձազան հրադարագություն էր, իմա Հայաստանի մեջ կա նույն ինձ վերջեր տեսա հրադարագություն մա, որ նարեկի քիրկը գա, եվ ադիկա թրած են այսպես պստիկ պարցիկի մա մեջ, որպեսի պարցիկ դատտն ես, եվ սերութին կլողներ գա, ասմ է ում, որ գենետիկյան հարադարագությունն է, վերջաբողության գտնեն այն մասերը, որ գրնակ կարտար ասինչ կամ անինչ հիվանդության համար։ Եթե մեկը տակություն ունի, գրնակ կարտար ասինչ կլողա։ Եթե ուրիշ հիվանդություն ունի, գրնակ կարտար մյուստեն գդորնը։ Ուրեմն, քիչ թե շատ ժողովրդական է, ճիշտ է դոր համար, մարդիկ կգարտային ադիկա պանի համար, բժշկության համար, ինչ որ ես է, ժողովրդական բժշկության ծևեր են մեկն է, և օրինակ, օրինակ այստեղ, այդ ինչի կձար աղոտքներում, ամեն մեկուն համար թրած է ինչին, աղոտ կարավոտում, Աղոտ գիշերալի, աղոտ սղջումի, աղոտ ուրեման արսում ասպազամայ, աղոտ նչերտելոց համար, աղոտ պժշկության, աղոտ որվեսի մեկը պարի մանվանք մերդի, մաղտանք սիրո և հուսո։ Եվ այդ, ուրեն ամեն մեկ պանեն տեմայի մասին կան, ուրոման գամաց-գամաց կիրկը սկսած է, այնկան դարած բիլ, որ ժողովրդի ամեն է բարի խավերում մեջալ գարտային, նույնիս եթե մարդի գիրեք չեին գարտան, գարտացողներ կգան չեին, որ գարտան։ Ուրոման այդ ամեն է հին մեր նարեգի օրինակն է 1084, այսինքն 150 տարի մոտավորապես Օրինակ չէ ասաց մեզին։ Ասաց մենուսում շորս։ Այսիկն ծերակիրը, ամենի ինը
որ Հայաստան պատենատարանն է, անգետով շատ կա։ Օրինակ, այս ամբոր ես ունիմ, ասիկա պանըն, կրբանի, կրբան պետնես, ճամպորդության ընտացքին կամիսը կարտաց։ Միշտեր, այս մելը ավիլի կիգագան է, ասի 1800 ուրեմը, 1859-ի հրադարագությունն է, Վենետիկ, բայց ասի արդեն երրորդ էդիսիոնն է, երրորդ հրադարագությունն է, որ մեջ ինչ կա, գա տեքստը և գա երևը բացատրությունները, մենք երկու երեք և այլեր, ասի գա մենք իրական է, և ասոր դսեն նարեք լուծ, այսինքն, էքսպիկասյոն explication ուրան ասիկա Հայ Գաբրիել Ավետիքյանը նրանց է և երկար ուրաման կիրտին է, ասի լով, ասի ինչպես ասի, ավի կիդական է և երդեպը գան ամշուր պանվան և այլ ասի, պետք ես է, որ կիրկը կրտբել են որ տվականիններով 1859-ը, պետանկե առաջ անդար Հավայել ինչպես Հայ Ավետիք Գաբրիել Ավետիքյան Ավետիքյան սպարտապետը շատ գիտական վարտապետ ուներ ուրան Վենետիքյան բայց այնքան շատ գա նարեգի հրադարագություն պետք ես էլ որ կարծեմ միակ հայերենով կրված կիրքն է որ միշտ կդվվի բայց ուշադիր միշտ չի կարտացվիր որով է նարեգի լեզուն կրապար է մենը և ուշ շրջանի կրապար, այսինքն եվ որ կրապարը արդեն չեր խոսվել և կանի որ ինքը իր նյութը այո ախոտքներ է մեկ մասը ունի ուրաման ասվատապանական խորություն կամ մտածողություն անո պարաբաշարը տարձվացները դժվար է, սովորական ընտեցողը հիմա դժվար որ գարենա ադոր մեջը տապանվել, ադոր համանահիմական հրադարագություններ ու կան տեկստը թիմացը տակմանությունը, թե արել բուտ այլ են, թե արել բեր այլ են։ Եվ պետք ես էլ, որ մինչ երկար ապրեն, ունակ ինչպես այստեղ, նարեկը դբեին արձակ, ոպխոս, 1849-ին բեր, ըսկսան չապածով, 1948-ին բեր, ըսկսան հրադարագություններ և արձակ չէ այլևս, այլ հիչման տեսիք եվ ինչս եմ, հայդական չապով, այսինքն դողերը կիշտը շատ երգար գարջ եվ այլ, այսինքն պանասերդական ձևով, ասիկա այլ վերցիվ եվ ինչս ես, բայց որով էդ իրենք նարեգի պանը, նարեգի տեկտը, եվ ուտեք կարտամ առաջին պանը, առանդաս գնալու մի պորձեք պանաս գնալ, ավեր չիշտի գրնամ այդ մաստեն ձեզի այստեղ որինակ կա, որ մեկ ապտերտան։ Ասկատը բագրինք։ Չարիկա չէ, որան այսկեք երորդ մաստեն ատեղա մեկ երբու որինակ ունին այսեք ասկեք, որայք ասկեք երորդուն է, երորդուն է։ Ուրեմն, երբ որ ավում եք, նարեգացի են էչմը,
Barba, pe să schiți partea. Am ce? Să se știe. Nu pot să te-mi afină, adică... A, au dată. Sărătorie de vă, la mea sărbate. Ava, ce ca? Ați transferent acum în jurnă. Barda Bet, Hairena, Gero. Gero, Hairen în meci. Uram, ai schir ca un hink. Inis un hink hrâns. Nu-i în pană ce, nu-i în dexteră, nu-i nici pe scăse, nu-i în pană răcer, pe mie era cine ce are. Am de lapă, că am tarpmântiune, e cu tarpmântiune, ne vercină, rău chiar mai în tarpmântiune, vor o gârna cătne. Եվ գա նախկին թարգմանությունը, որ ռածեր հայր կատոլիկ և արտապետմը, հայրենի ֆրանսերեն, 1961-ին Edition du Cerf. Ուրեմն, եթե ուրեմն Մադյան ողբերսության գապնարեգը ունի 95 կլուխ։ Եվ 95 կլուխները ամեն մեկ կլուխ կսկսի պանով ուրեման, ամեն մեկ կլուխ, ուրեմ կլուխները թվակրված են, կլուխ չեն ասեր արդեն այդ պենքին, ուրեմը գաստի մինչև 95-ը։ Որեն ամեն մեկ կլուխինը սկիսպը կա պտիկ ադիկացիոնը, որ գսե դուվոր դուկը կոլոգ ավեկտյուր, պետ հայրենով ինչ գսե իխորոց սրբից դե պրովոնդը դուկը խոսկ պարոլ ընտ աստուծով ընտ ավեկ դյուր, ուրեմն և տեքստը գսկսի։ Եվ եթե դեսնեք, երորդ պանին սկիսպը, ուրեմն այստեղ թարգմանիչը չէ տրած երկրորդ ինդիկացիոնը, որը հետևյալն է, առաջին են վերջը, ամեն անգամ գսե, որ ավասիք, հիմա գավերցնեն գոր նորմը։ Ուրեմն քիրքը այսպես մեկ ծայրեն մյուսը անշեն է գլա։ Բայց քիրկը, օրինակ եթե գարտան, ինչ-որ ինք այդպես տրած է, դերին դեր դվիչ պարգևած, մուաս սենյար, ո սենյար, դիսպանսատոր դուդոն, թուա դոլեսանս է դետրովոն, թուա թիրեջի դու լզետ ատեք է կիտե, կիսը լա կրիե տուտ չոզ դորյան։ Հայերեն է, դեր ին դեր դվիչ պարգևած, ինքնապուն պանի ամենին, դիրող խավասարավես, մի այն անարհիչ սպնավս ոչեից, պարավորյալ, անքնին, ահեղ, ահար, ուս, ոսկալի, հզոր, սաստիկ, անդանելի, ամենտենալի, անըմպրնելի, անիմանալի, անջարելի, անդեսանելի, անզմնելի, անշոշապելի, անվորոնելի, անսկի, սպն, անժամանակ, անշամանտաղ գիտություն, աներգերան տեսություն երկու պարեղան։ Չշմարի դեյականություն, պարձը և խոնար, ողնապանյալ կոյություն, անստրել ձակումը, այդերը։ Ասոր մեջ կա 99-ը անումները աստուտով Կարձեմ թե կողանի մեջ, այդպես պամը գա։ Այդ սուրպ իրկերում է, սուրպ իրկերում է, նման երկերգանի, որ աստուծո ամուններդ։ Հիմա այս երորդ կլուխ այդպես է, միշտ եր առաջին կլուխի մեջ, այդպես չէ, այդ կլուխի մեջ, հիմա
خسرو بسه این تاین از کسی گنویره نیما استفاد یه بسه تاین هرچان ها سجوکی ها سرکی توخ بود آنگی کرد درم زمین به سوک کفنا یه بگر نخطر شون نو ایدیسیون نره را درنگ کن از یاد بیدر ده بوده گریجات یه بگر نخطر شون هم مکتوی براتنه و رو بگر درگا اینچ کس بوده که بیدر ده اینچ پانوف لوژیکو Որդե այդ տեղը չապը տեսանների չապ չէ, այսինքը դողմը չէ, որ ասես, որ ադողոս կվերջանան վիրի անգնենք, որնակ ես կնամ ուսել ծային հարաճանան, հետո հեզության սրդի, հետո ողբոտ ահակ, ես անգնամ գտրտ տասը, ողբոտ աղագի կեզ բերունձայ եմ, տասը, տեսողոտ կաղթնյատ, բայց խնդիրանը երբեմ հինգ է, երբեմ վեծ է, երբեմ չորձ է։ Հին տաղարճապության բաներ է մեկը, այն էր, որ այսպես ազատ է, պետ արդյոք նարեն Հազար 94-ի չենք իդեր ինչպես դողեր ինչպես էին, այսին պանավտերդական չապը ինչպես էին, այսինը մենք չունինք օրենքը, որով դողեր գտրվեին. Օրենքը, լա թեորի, լա, վալա, տաք. Ինքը օրինակ կսե, օրինակ 25-րդ գլուխի մեջ կսե, որ հիմա եղանագս պոխեմ գսե և բիդի ուրեման կրեմ, բիդի ասեմ ուրեման գսե, որ ինչպես ողպացող գնիքները մեր նողին դրայեպը, ես այլ հիմա գսե, բիդի նույն ծայնով վերջացնեմ դողը գսե և ուրեման այնադեն կիտենք, որ դողը գդերջանակ Այսիկա այնատեն նորություն է և գսեն, որ հաճախ առապերեն է ուկա, առապերեն պանասատության մեջ, դողի վերջերը նույն ծայնավորով կնային, ինքը ալտեր պտի կործած է ին, ունը, Ար հաստացյալ ողբոցս հիսված այլ մասըն հավելին, մի պաներուն ավերծուցի նոր պամգս է, իչ է, պարագարին շնորած արդացված բդուղ մատուցի, զգորստյան խորոս չապելով զորկանն երբեք ոչ կդի, մաստավորով պանիկ իանտես նորին չանացի, դողերը գվերջանանգով նույն ծայնավորը, ասի ի ծայնավորն է կսան ասել է, եվ տեղ նա դիմից է, որ կսանը աստնշանակություն պան իմ մաստը, կաղտնակիդական իմ մաստը, որով տեկստի մեջ գան ասանք տեղ է, ուրին կպործե դաղատ Ամեն կիրկը գրված է ինչ-որ գնանգս է պխոզ գիտմ է, այսին կշուրտավոր ապցագով և դեղ-դեղ ինքը գգրե պարաստերձական, այսին ինչ-որ գսենք դողը վերջացնելով պանումը, բայց կան օրինակ դողը վերջացնե ծայնավորով մոր գսի դողին Եթե նշանը չլլա, հանքը նշանն է ընտարապես, մեր կիցար պանասելության։ Որան միշտ խոնդիր մեն է հին պանասելություն եպ որ գտեք արտանք, ուր դող գվերջանը։ Բայդ կիրքին մեջ կան նաև երկու երեկ կլուխներ, որով մի այն արձան
մեջ կխոսիչ, աստվածաբանական նյութերու մասին, ուղով է։ Հետրով այդ կիրքը չեք կրկան տեղավորել մեկ փորմուլյունչ։ Նույնիս տեղետով, որ անպայման աղոտուկ չէ։ Հետևաբար մատյան ողբերկությունը կվերապերի այն հոգին, որ կմեղավոր է, և ուրեմն ամբողջ մասեր գան, ուր կգրե իր մեղքի մասին։ Մեղքերու անգունը գա, լենֆինի դեպես չէ։ Լոգով է զենֆինի ասենքի։ Եվ գա ամշուշտ աստուծո անգունը։ Եվ ամբողջ բարեկը փորձ մնեն խոսելու աստված պարլեգյու։ Pour parler Dieu. Et alors, avec Dieu, de Dieu, Dieu. Pour un essai, ton porte. Et bon, juste, mich, pour que nous ne sommes pas si mich, nous ne sommes pas. Vous avez dit que vous avez dit c'est pas comme dans Dante, Béchet. Qui est Dante, Panera, toujours que, et donc, Քավարանը, հետո արկայությունը 33-33 դրպաներ են, և բակմություն որ ասկրնան գրսել, այսինան թրվակներ դեզ էպիզոտ։ Մատաբան տժողկին մեջ, այստեղ ադապտան կորություն չունին, Գրիգոր Նարեկացի բակմություն թրվակ չունին, մեկ տեղ օրինակ ձովը, ձովը փոթորիկ մգված, մեկ պետ ասկա մետաֆորիկ է, ալեգորիկ է, քանի որ ասկա հոգին, հոգին է, որ Յանքի ձովում փոթորիկի մեջ ինգաց է, և կպնդրե նավահանքիստը, այդ նավահանքիստը աստուծո նավահանքիստն է, ասեք, ասկնակ, ուրեմն, ալեգորիկ, այս պայտատով իսկապես նորեն քիչ է, ինչ, ուրեմն, ամեն անգամ, երբ որ կգարտանք, կարծես թե բնավ չենք առաջացած, ադորովա այդ քիրքը մարդիկ դուք կրնակրտար, որ է մեկտեղը, որովհետև ստիպված չէ քիտնալ, որ առաջին չսած է, և սխալ է կարծել, որ պետք է անպայման սկիզբենը սկսինք վերջին հասնելու համար, գորն ամլես, որ եղը մեկտեղը սկսինք, և ադիգա ինչու, արդյոք դեֆոմն է, նարեկը կրել չերքի վեր, բայց արդյոք ինքը կրող էր, ասալ խնդիրները, որ ամպես տեղ թտին, որով է իրեն համար ամեն մեկը լուխի մեջ խոսողը զերո են գսկսի, այսինքն, որքան ալ մեկը փորձե մոդենալ աստուծով, միշտ աստված կերանան։ Եվ ուրեմն ամեն աղոտ, որքան փորձե աղոտողը, որքան գարձե, որ ինքը գմոդենա, նույն ադեն նույն չապ կհերանա։ Հետևաբար ամեն անգամ պետք է սկսիլ զերոյին։ Եվ անշուշտ նպատակն է, աղոտքի նպատակներ են մեկը, այն է, որ մակրվիլ։ Պետք է մակրվի, պետք է մարդը իր փոլոր մեղկերը լսել։ Այսին ադոր մեջա կարևորությունը, որ մարդ միշտ պետ չէ հերանա աստուծում է, իսկ եթե չես ուզեր հերանալ, պետք է միշտ հետը խոսից, եթե լրես, ասել է, որ կհերանաս, ինքը կխոսի, եթե կսեր, եթե լրեմ, կրնան հերանալ, ուրեմն միշտ խոսիլը, միշտ աղ կաբը հաստատել, որովհետև մարդը ացորված է երկրի վրա աստուծում է, և պետք է աստուծով միանա։ Նարեկացին միշտ կփորձե այդ միացումը, բայց երբեք չի աճորի միստիկի պես միանալ աստուծով։ Որակ Սեն Ժան դու Լակրուա, եթե գարտար, Սեն Թերես գարտար, կտեսնեք միացումի փորձարություն կա, որը տեսակ նա
ekstasi գրածնի, վերացումի գրածնի, որպես ենք տերեզի թեմը կտեսնեք որոշ արձաններում մեջ, կարծես եք թե ժվիսանսն է, աստուծո ժվիսանսը ունի, վայելքը ունի, նարեկացի մոտ այդ տեսակի կոնդյուն չունի, նարեկացին աղոթողը իր սենյակի մութության մեջ գաղոտ է և ուրեմն անդադար միշտ նույն դեղն է, որովհետև մարդը չի գիտեր, թե երբ կամ ինչպես իր պրկությունը գտնական։ Աղոթողը երբեք վստահ չէ, որ գտնա պրկվի, բայց երբ է որ գրված է, այսինքն մենք այս քիչ երբ որ գրտանք, դարեկացին համար այդ բոլոր ժամանակները վերջացել են, հասել ենք վերջինով, վերջին Դատաստանը պիտի սկսի, այդ օրն է, այդ օր համար քիչին մենք երբեք չի նկարագրել, օրինակ երբեք չի նկարագրել իր շրջապատը, չի սեր երբ է որ գաղոթել, մենք գիտենք որ գնա գիշերը գա, բայց գնա նաև ձերը գնա, այսինքն մի տան, ոչ ժամանակ, ոչ տեղ, և ինչու, որովհետև ոչ ժամանակը և տեղը կնշանակեն, որ տակապին մենք աշխարհի մեջ ենք, մինչդեռ այդտեղ ժամանակները վերջացել են, մարդուն հաշիվի պիտի նստի Աստված, և ուրեմն ասիկա վերջին պլեդուայեր է գնանգեցել։ Պանին մտադեցի, երբ որ ժամանակվանի գիպտացիները գմերնեին, իրենց տակավի մեջ մեծ քիրքերը գտնեին, ուր որ պետք էր խոսեին իրենց Աստվածներուն, ասիկա վատ չեմ հրած, կարծես թե ադանք պամն է։ Հոսող ոտի խնդրե Աստվածում է շատ մուկաներ։ Եվ երբեմն ալ նարեկացի մոտ կա այսպես պաներ, գրարձես թե աստուտ մեկ գբահամ չէ, այսպես խոտ պաներ է, այդ անդադար հրամայականով գխոսի, պատատիկա ասել չէ, որ հրամայլ է, անշուշտ այստեղ կա մեկ մետ ստրուկտուրում, կա խոսողը, որ իր խոսկը գովել, վերը, աստուծով։ Եվ գրնանգացել ենք, կես պիտիսելի տրիանգը մնենք, տրիանգը գրնանգացել երկխոսության տրիանգը, այսինքն երկխոսության երանգունը, երանգուն մգա, վերը աստված է, աստեղը գա աղոթողը կամ խոսողը, երը խսենք նարեկացին, բայց նարեկացին խոսողը մինակը չէ, ինքը գխոսի և բայց կա այստեղ մտի գնովներ, այսինքն ընտեցողներ, երեկտեղ, ուրեմն երեկ պանկա, սկիսպեն նարեկացին գխոսի ուրիշներով համար, եկ գիտեմ որ ուրիշները զիտք ոչ թե գգարտան գոր, այլ պիտի գարտան, եկ ինչ որ ինքը գգրել իրեն համար, ուզե որ ուրիշներով համար ալլա, եկ գամ ուրիշներեն գխնդրեն, որ եկ որ աղոտեն իր մասին ալ մտացեն, աս երոր աղոտքին մեջ այս փոլոր պաները գամ, եկ որ օրինակ գրսել, որ օրինակ շապիտրի երոր շապիտրում են գսել, օրինակ երկրորդ մասին մեջ գսել, օրինակ այդ աստուծով բոլոր անունները տալի վերջ գսել, ուրեմն այս քիրքը որն գողվի, այս քիրքը որն ամարը, գսել որ իլս ադրես, ատուլ է գրուպման թրելում որ դե քրիստիան դե լունիվեր անտիեր, ասոք կի սոնտ արիվել ա aux appelés de la deuxième heure, à l'âge adulte, à ceux qui furent embauchés à la fin du jour, dans une vieillesse dont le labeur est bien mince, aux coupables et aux justes,
aux superbes sourcils qui se complaient en lui-même, à celui qui s'était trompé se juge soi-même, aux bons et aux criminels, aux vaincus et aux braves, aux esclaves et aux assujettis, aux hommes libres et aux seigneurs terriens, à ceux de la classe moyenne, à la noblesse héréditaire, aux paysans et aux aristocrates, aux hommes et aux femmes. Բրա աստեցություն ունենա։ Այսինքն, ինչ որ գսեն, փյուրգացիոն պետք է ունենա։ Էֆե պետք է ունենա։ Անդորա մարե որ գարտալը այս կիրքը մարդը փոխելու համար է։ Ոչ թե էսթետիկ զգացումներ ունենալու համար։ Շատ հետաքրքրական գետ մնեն ասիկա, որտեղ այս ձևով Kirkia Gherana estetic jouissance qui apparaît. Yep, on a, c'est pour à ceux qui liront, etc., qu'il y ait jaillissement de larmes pour ceux qui s'exerceront avec lui. Et par son intermédiaire, que leur soit octroyé le don gratuit de la contrition désirée. Pour un Kirkia effet unique. Ainsi que, un tétor, il me l'a. Et d'abord, un tétor, rose, miche, virtuellement. Vraiment. Et d'après la date, pas mené pour, yé, pec, rose, rosor, yé, chen. C'est la même. Man, gai, bokine, ou le rossi, arachin, tenko. Texte, zaine, zaine, arachin, tenko, frébatse. C'est-à-dire je. Tu penses à la première, à la première personne singulier. Mais qui écoute, n'a regardé que aussi Yegros Tempo, donc incliné. On a qui est pour que c'est tout là, c'est juste tout là, il n'y a pas de. Ainsi, vers qui dialogue. Ou là, à ton avant que dans le Seigneur, à ce qu'on sort, il est déjà clivé. Այդ երկու քին պաշտպանված է։ Գա խոսողը եւ գա ամոր մեջ եւ մյուսը։ Ֆերմ ուրը դեդուբլե մեգնե հոտ։ Ուրը այդտեղ կա դիալոգ ինտերիոր, հետո գա դիալոգ ալեկտյուր։ Բայց ուրը որպեսի դիալոգ մնա, չի պապեր, որ երկու լանք, պետք է լանք երեք։ Այս շատ կարևոր բան գետնում է, որպեսի իսկապես դիալոգ գոյություն ունենա, գնամսել աթուլ է նիվո, ուր որ անալա, ինչի մասին անալա, պետք է երեք լանք, որ դիալոգ ունենա, որ դեմ գա երկուքս, որ գխոսինք, երրորդը պիտի բանը բաժնե, պիտի բաժնե բաները. On a Jamanade, puis Pajne. Quand il dit c'est Jeshmar Dutuna, quand il dit Pajne, Marcel, il a armé. Car il est tel, pour qu'il y ait un dialogue, il ne suffit pas d'être Dieu. Dieu, diable, Yergou, c'est le Dieu. Elle est le Yerpakal, la parole va bien, à la Célé. Et vraiment, pour qu'il y ait un dialogue, il faut qu'on soit trois et pas deux. Ատորա մար է որ կերնանք է որ նարեկացի դիալոգը սոլիտեղ չէ, սոլիլոգ չէ։ Եվ միշտ ունի որոշ ճապովմը երորդիմը ներկայությունը։ Այդ երորդինքը չի խոսիր, աստվածը չի խոսիր, աստված խոսելու մետ չունի, կարևոր խոսած է, աստված շ գուղ է աստուծո, երբ որ կսեմ թուն, ծեղ որ կամ ես,
ou la maman. Yes, il y a quand juste un. Les trois personnes. Il y a les quelqu'un qui a un dialogue de match. Il y a un homme qui a été créé, il y a un homme qui a été créé, il y a un homme qui a été créé, Այսպես որ կգրեգոր սուրբ կգրելա։ Բայց որվեց սուրբ կգրելա, ինչս էլ է սուրբ հայերենով, սուրբի մեջ կա սրպել, այսին էպաց է, էպաց է, այսինքն ինչ որ աղդոդ է, ինչ որ գրնա սույել է, բղծված է, այդ կե վետքի չնչո Fais donc de la composition de ce livre, de la montation, qui est dans le monde d'abord. Qui est dans le monde d'abord, qui est match. Gardez-vous. Commencez en ton nom, ô Dieu, très haut, fais un remède de vie pour guérir les maladies des âmes et des corps de tes créatures. Il m'a là emmené Garibor Maharatuna. Ce que j'ai commencé, toi, parachève-le. Eusdescialis in tu abardia. I think that. On va emmener vers Chine. C'est le bon. Yes, il prend. Mais que pour carotte, carte carré. Yes, qu'il que tu veux dans le chat. Պետք է որ տուն քու հոգիովը վերջացնես եւ ինչ գսես որ կտոնես ի թուա ինտիմո ունի կը լո սուֆլե դե տա գրանդ պուիսանս սուինիս օ պոեմ քի սոն տիա ե կը տա գրաս մա ինսպիրե ներո ծուն թե պոեմ չա ե բա ծա փանին չա քիչու գողնե ա հետ ծածել պոեմ չե Եվ կսե, օրինակ, ինչ որ սոքը շե կոմոսե, էտետերա, հայրենով դեսե, ըզը սկսյալսին, ինչ որ ես սկսկը, դու կադարիա, կադարիա ուշտ է ակումպլի, կադարե, ակումպլի սելի, կադարիա, երիցի հոգի, հոգի տովունա, խարնիար իսա, ասոր մեր, սունչ զորության, մեծի միածտի իկո ինչ շնորհյալ ըստեղծապանությունս պոեմինա ահա ըստեղծապանություն այսինքն ըստեղծված խոսքը եւ ուրեմն շատ է դեսեմ որ ըստեղծապանություն բառը դեսեմ որ բառերեք այդպես թելի լեգացին հա ըստեղծապանություն մու բառաստեղծություն ահա Ահա։ Գեծեն որ ըստեղծապանությունը հունապան է։ Եվ հայերենը պետք է լա բանը։ Մենո ես ամատան չեմ։ Որը ըստեղծապանություն եւ բանաստեղծությունը նույնն չէ։ ըստեղծապանությունը ֆրե։ Ոչ թե բանի ըստեղծումն է, այլ ըստեղծումի բանն է։ Ոչ բանն է։ Եվ ուրեմն Ինչ որ ես սկսա, դու վերջացուր եւ որոնք անպայման բանաստեղծություն կնար չլա, այլ ըստեղ դու մի բան ես։ Որը դեսնեք որ հիմա ինչ որ մենք փորձեցինք իջման բացածված կոմմենտ տեքստին վերաբերող եւ ուրաման թաբական մտածված կորց մտեկելա։ Ոչ թե այդպես կրված։ Հագարակ իր այսպես ինտրոդուկցիա տվող որտեղ աղոթումը ֆորմուլ աղոթումը անավա ժամանակի է չի չկրի աղոթումը չի կրի աղոթումը գդարեն որտեղ աղոթքը ինչպես որ գսեն ձեսին ասեմ քրտի ես փամն է չէ հայ մարդուց ասես բանից այդ այնտեղ որ աղոթումը կրի ուրեմն շփանը դա ասիկա դիֆենդի ուշնելու ապա Հավանաբար իր հրապանեն վերջը, հազար երկուքին դպել են վերջը, կիրկը կամաց կամաց վանքերում են չկործացվեր։ Հավանաբար հավակական գերբով կարտանու համար, ուտեղ անկան շատ էդիսյոններ չի լայն։ Եվ ուրեմն հավանաբար վանքերում են մեկ ոգի կգարտան, մյուսները կգրկնեին, եվ կոց կսորվեին կամաց կամաց։ Եվ
Kërna labor najëve exercici de ratëmatë, exercici, një formë se exercici spirituel. O ke bol, exercici. O ke bol, gërtu tjana marë, vana ga në ruha shkallë me të pajtë, kartës të shatë shubo, bankeren të të jela dhe tusë. Jemës të sa dhe kërtat vil, ahot këderu, pani, hiva të tjë ndërë për shkelu amarë. Që, atë një kërë gëse këtë vorë, e to, e të hiva të tjë ndërë për shkelu amarë. Marë minë hi e po ki hiva të tjë ndërë. Hima, të të gjimë që, po ki hiva të tjë ndërë, inçpes kërna kasë kërna, marë minën, avik të shvarë, që, inçpes hoskë kërna, marë minë e pëzhërë. Pajtë, hoskë, hokin kërna pëzhërë. Freud kartacek. Ja, kam, bo shte kartacek, mas të kertan, e diva në ngra, ta një nërov, ura, Freud hoskin, ushin vëra, kam, ka revolucion vëra, ka revolucion e gëntunin. Na regalcin ati ka gëne, cajnë e cajnë. O vor për gata, inç vor gëgërkne, ka një vor, petke omete gëm kërco, gërkne, kërbazë. Repetitiv pam në ka. Ezt korzik meg, és kérlek, noha gámban mondjam. Vagy gert múma, repetíciona, túl buda, bo meccsede hatza, kamat-kamat turcelle. Meccsede hatza, szinkön meccsi, mehkerő, kam csöszvelik panera, garina szanónk, vercsabez hoszki veracel. Որտեղ ինչ որ խոսքի չի վերածվի նարեգացի համար, երբ որ մեկը իր մեղքերը կորձի խոսքի չի վերածեր, անիկա կհերանա ազատությունը։ Ու ինչպես կհերանա ազատությունը, երբ որ մեկը իր մեղքերը չի խոստովանի, անիկա կհերանա ազատությունը։ Ուրեմն աղոթքը կամ խոսքը ձեր մնե մոդենալու աստուծու, որ մեն մարդը հերացած է։ Ուրեմն, կտեսնեք, որ Սուրբ Կիրքի բաներ ունի։ Սուրբ Կիրքի եւ ադուր համար շատ չուտով ինքը Սուրբ կնկատվեր։ Մանավակ, որ 1021-ի երբ ինքը արդեն մորած է, երբ որ վասպորագանի արծունիները Սենեկերին տակավորը կծկե իր տակավորությունը եւ գերտա Սեբաստիա, ինչ կնեն արդրունիները, իրենց հետ կդանին նարեգացի աջուն են մասմը, աջուն մարմին են մասմը, որբեսի այնդեղ հիմնեն ուրիշ վանքմը, ուր պիտի թաղեն նաև Սուրբին ոսկորներեն մասունք են մասմը, որ պետանին է։ Այդ կանի որ վանքմը միշտ կհիմնվեր այսպես Սուրբինը մասունքինը վրա։ Ուրեմն, հետաքրական այն է, որ նարեկացին շատ շուտով վրա ծանոթ։ Բայց անշուշտ, ինչպես ժամանակին սովորելին, իր կյանքի մանրամասնությունները չեն կրել։ Եվ առաջին անգամը լալով Ներսես Լամպրոնացին, ուրեմն 84-ին այդ ծերակիրը Լամպրոնացին ծերակիրն է։ Լամպրոնացի կրել դված է, դեպին կրած է Իլիկիա, Լամպրոնի պերթին մեջ։ Ուրեմն Լամպրոնացին ժամանակ, այո կարծեմ 1084-ին է, գնամ պտիկ սխալում է, ալա, չէ ավելի ուշ չէ, ավելի ուշ չէ, չէ գնալը, որ Լամպրոնացին ավելի ուշ է 1184-ը, վարգեմ։ Լամպրոնացին, այո, քիչ մա ավելի ուշ է, այո, այո, 1184, որչ է 1184, ուրեմն ֆերակիրը Լամպրոնացին, որտեղ մերած է 1158-ին,
qu'il tient. L'érection de la pronation in celazetarazate qui voilà la pronation in ardacrate panam in que colate ou garder un faire recopier il y a marqué c'est la kira hier c'est la kira hazard poste hazard 84 ay hazard 184 qu'on arachin c'est la kira na regazzi mappone 180 vers hazard Հիմպանե, հավրապար գային եվ կորսումած եմ, ասում վտահ որ գային եմ։ Որը արդեն այդ շրջանին կմած նարեգանությանը ուրեմը լամբրոնացին առաջինն է, որ կպործե գեզտակրություն է կրել։ Սիտեղեկություններ կհավակ է։ Տեղեկություններում մեծ մասը իրեն հասար ծերակիրներն է, որքի մեր լամբրոնացին անկետման չն են, ինչպես որ հիմա գնեն, որնակ ըսկերություն չէ կացար մինչել նարեկավանք անդեղեն նյութեր հավաքելու համար, այդպես չէ։ Այս շրջանի կարևոր ուրեմն հիմա պիտի ամսնենք նարեկացի են, անդին, որդեր հիմա 11 տարվում ենք ազար, հավ չենք իրեր մահվան տվագանում չէ, իրք իրքի էրուն անում տվագանները կինենք, ինքը պետք է մեր ազար 1003, ընտարապես այդպես կսենք, 1003-1004 տվագանի, ամեր բարակայի 1021-ի մեր ազար, եթե աջուններ գտանի։ Ուրեմն այդ շրջանին կան անշուշ ուրիշ կրողներ, որոնք կիչմ ավելի ուշ են, կիչմ ավելի ուշ։ Անոնց մեր երկու հատ անի աբրած, կամ անի մոտ աբրած կրողներ։ Մեկ հատը այն մեկն է, որ կոչվի, որ նանունը դվի կիչ առաջ, Գրիգոր Մակիստրոս, Գրեգոր ուրեմն չէ, Մակիստրոս, այն թիթխը անունը ինքը ստացած էր հույները, Բյուզանդիոնը, ինքը բահլավունի իշխան էր, թերևս երկրորդ կրողը, որ գրոնական չէ։ Երկրորդ կրողներ, որ գրոնական չէ։ Առաջինը Պակրադունի բաներ, իշխաններ, որ պատմություն կրած է, և որ մեզ չէ ասաց, Մակիստրոսը նա զիվորական էր, այսինքն իպր իշխան ինք պանակի մեջ, ոչ միան հայգական, ապելի պյուզանտական պանակի մեջ։ Եվ այս բահլավունիները, բահլավունիները, ինչպես կսեն դոմենը, հիմա Հայաստանի այս բչնի գսեն չէ, բչնի, եվ հետո պանի գողմը, գյումրիեն վեր և բարալ, իրենց հողեր այն դեղեներ էին։ Եվ ինչպես կիճարաչսի Մարբաշենի բանքը պահլավունիներու բանքներ, իրենք հիմնած է։ Ուրեմ այդ պահլավունիները իրենք կսեին, որ իրենք կսերին Գրիգոր Լուսավորիչի ընտանիք են։ Բահլավունիները, այս մետ ընտանիք մներ, և այս ընտանիքին հաջորդները, օրինակ ներսես շորալի կպատկանի այս ընտանիքին։ Եվ իրենք ինչպես ասի գսեին, որ իրենք գսերին ընտողուջին Գրիգոր Լուսավորիչի ընտանիքը, այդ կամ թարեր վերջ, ուրեմն Քրիստոս Գրիգոր Լուսավորիչի ընտանիքը մենք կգարծենք, որ վերջացած է Սահակ առաջին Գատորգոսով, այսինքն 438-ին, իրենք պան գնեն, որ այդ ընտանիքին շալավիղներն են, դեսանդանտ։
ուրեմն իրենք ունեին երկրորդ անունը Աբու Ղամբրենք երկա անի մեջ եկեղեցի մինչև հիմա քիչ մկան թված որ կոչվի Աբու Ղամբրենց եկեղեցի իրենց դոխմին կետրոնը բջնի ամրոցն է եթե Հայաստան երտակ գնակ պտտի բջնի ամրոցը Եվ հայրը Վասակ իշխանն էր։ Ուրեմն ինքը ծնած է 1985։ Եվ մեռած է 1959։ Մոտավորապես ուրեմն 74 տարեկան։ Նորեն գտնակ Ինը ինչպես ծնած է 1985-ին մեռած 1059։ Մեկ զերո հինգ ինը։ Մեկ զերո մեկ հինգ ինը։ Ուրեմն իրեն սեպականությունն է ուրեմն բջնի ամրոցը։ Եվ հայրը Վասակ իշխանն է, Վասակ պահլավունին, որ ըստ երևույթի շատ քաչ եղած է Բաքրադունիներու շրջանին։ Կարևոր պաշտոնն է, գիտեք, Պահլավունիները գրեթե Բաքրադունիներուն քովը անոնց երկրորդիքի վրա գտնվեին։ Ուրեմն Մագիստրոս Գրիգորը, այսինքն որդին Սահագին, Վասագին, իր ուսումը առած է Անի։ Հոնե որ կրսեն, որ սորված է հունարեն, արաբերեն և Սուրբիրք անշուշ։ Շատ կարտացած և կարտալ սիրող իշխան մի եղած է։ Եվ իր գիտությունը գերեթե իր կրածնագում մեջ։ Հայրը գբերնի 1025-ին, այսինքն Վասակը, և Գրիգորը գսկսի աշխատիլ տակավորության, Բաքրադունիների տակավորության մեջ պաշտոններ ունի, քաղաքական պաշտոններ։ Գրիգոր Բալավունի, son père meurt en 1021. Et lui, il a commencé déjà à travailler avec les Bagratouni. Ուրեմն, այո, ինքը Բաքրադունիած բալադի մեջ պաշտոններ ուներ, զանազան, մանավ քաղաքական պաշտոններ։ Եվ 1042-43-ին, երբ որ, գիտեք, այն բաղն է, երբ որ թագավորը մեռնի, և զավակչունին իր Բաքրադունիներու ընտանիք են Կակիկ երկրորդը դառնա թագավոր։ Եվ այդ Կակիկ երկրորդին, որ երիտասարդ թագավոր էր, երիտասարդ իշխան մներ, և ուրեմն իրեն դեմ էին մի շատ ուրիշ հայ իշխաններ, Մագիստրոսը Կակիկին նեցուղ էր, դեթե պարտիզան, Կակիկ թագավորին և Հագարակ անի մեջ երկրորդ կամ մգար, չհոսակ մգար, Հագարակ օրինակ այն իշխանին, որ կոչվեր վեց Սարգիս, անե որ դսեն անին ձախեց, ձախետ հույներում, երկու թագավոր բալադի մեջ երկու հոսակներ գային։ Եվ այն շրջանին, երբ որ Կակիկը, որ երիտասարդ է, կմտնե վեց Սարգիսի աստեցության տակ, Գրիգոր ուրեմն համարձայն չէ և կփախի գետադարում։ Ուրեմն բայց Կակիկը կհասկնա իր սխալը, կբացկամաց, որ վեց Սարգիսը Բյուզանդիոնի մարդն էր։ Եվ ուրեմն երկը գալ չէ,
Μακιστρωσίν, δάμνεν. Πάιτς, ίκταλ, μετσαχάλ τόνινε, γερτά πυζαντιόν. Եվ ուրաման վերջը տակավորության վերջը 1045-ի։ Տակավորի մեկնել են վերջ 1045-ին, երբ որ հույները կրավեն անին, մակիստրոսը ինքնալ կերտա պյուզանդյոն։ Պյուզանդյոն գերտա պրգելու համար տակավորը։ Եվ ադեմը գայստրը իրեն ոչ թե կպանգարգեր, այնակ մգնեք, որ իրեն ալ ու դա հողեր պյուտանտական գայստրության մեջ։ Եվ մանավանդ գայստրը պանագին մեջ պաշտոն ու դա, որպեսի մեջակետքի մեջ բոլոր գայստրի խնդիրները գարկատրը, այսինքն պանդերազմն է, այսպես է, որ տոնդրագյան շարժումը աղանդինտեմ գպայքարի, գարձեմ 1054-1054 թվականներում, որտև ամպողջ կյուղը կջը տանրն է, կմաքրել, և իկտանգմերնում 1059-ին, հիմա, այս մարդը, որ զիմորագան է, խորքին մեջ, եխալ է ինչպես եսի շատ կարտացող մեկը, իր գյամքին վերջի 20 տարիները 1038-ն մինչև 1058-ը, կրած է 80 նամակ, և այդ նամակները մեզ հասած են, և անշուշտ, այդ նամակներում մենչ կխոսի, շատ մահարցերում ասին, որ նա տոնդրագեցիներում ասին այդ կխոսի։ Այդ նամակներում մենչ կտեսնենք, որ ինքը դերեկություններ ունի հունական առասպելիներում ասին։ Նույնիսկ խորին մարդիկ, որ գարտացած էր իլիադանը, իլիադը, կանի որ հունապանի մեջ պյուզանդյոնի մեջ նման գիրկեր գրնային նլան։ Հետո գարտացած և տարտմանած է պլատոն։ Այդ ուշ շրջանին գարձեմ պլատոնի երկու վերջին կործերը։ Կարի որ նա եվ ինք ունի գիրկման կերագանության։ Կերագանության գիրկման, հայեր են կերագանության անշուշ, բայց որ է ինչ-որ գսեն մեկնություն է, ընտեպրետասյոն է կերագանության, այն ադեն սովորապար գործած էին հունաները տարկմանված գիրկման, և անիկա հարմարդուցած էին հայերենին։ Որեմ այդ մարդը երկար այդ նամակները, ուտուն նամակները կարևոր է անշուշտ, միայն թե մակիստրոսին հայերենը ամենը տժվար հունական հայերեններեն մեկն է, պետք է մեկը ադոնք նորմալ հայերենի պոխատրել։ Գուզ է ինսինք շատ կիրուն ծույցտան և անշուշտ կկրե այնիսի հայերենը, որ անշուշտ մենք կրնամ չհասկնալ, սովորապ լավ վերապարկիցով նար չլինար հասկնա։ Հետև ապարկը գարը իր մեջ կրնանք տեսնեն տեսակ մա իր ժամանակվան ումանիստ մա։ Իշխան մա, որ գսիրե կիրը, կիրագանությունը, գսիրե գարտալ, կիրքեր ունի իր վրամատության դարբ, կիրքեր դե հապատե նանիսկ։ Եվ աշուշ տշպատապարգը կրե տժվար հայրենով, ինքը ունի նա եմ պանասելություններ, օրինակ 1045-ին պյուզանդյոնի մեջ առապիմը հետ վեջ ունի նա,
Ah, ne închidem por curama, dar facem față. Adică, cărbață, ar apăga, dar facem curama, nu ne încredem. Ați vă, avea dar amnă, ai vezi ce e avea dar amnă, dar facem față ce urmă, panatea dutiun ce urmă, surpiri ce. Urmă, pană, machistroță, că care avea dar amnă, am popumă, dar facem față. Uram, ale încercăm diversitate de evanghelie, de evanghelie. Iar ai arată de cât fel manuce. Iar fiindcă uram ai tânăsă ușurul de la cei manuce. A doua manu nu o cărbi. E dacă să gândă ai nevoie, arăți mesi grața textume, voră pane, voră da acea față. Եմ նույն հանքով է, մունոհին գսեն ասոր, վերեն բա նույն հանքով կրված չապն է, պանասերություն է, ապետ չիշտը ոտանավորմը։ Դոլ այն տեղ է որում հետակրկությունը մի են տաղաճապության մեջը, այլ ապես սիմպխու է, Գրիգոր Նարեկացի մեջ չէ, ուրիշ կարիմ ուրիշ կդորներալ և պիտի տար նարկամած կամած ինքն է, որ պիտի հիմն է մեր տաղաճապությունը, այն տաղաճապությունը, որ հիմա կգործացվի, չէ, ոչ թե հին տաղաճապությունը, Pana, իր թորը, որտեղ որ նա ներսես շրովանի, մակիստրոսի ընտանիք են է։ Եթե շեմ սխալի մակիստրոսի դողում, թորն է ներսես շրովանի։ Եվ անիկա իր պանացերություններում մեջ պիտի կործած է անշուշտ այս իր մեր իր ընտանիքին մեծավորին ավանդությունը, դաղաճապությունը։ Ուրում են հիրնամակները դպված են, մեկ անգամ, մինչեր հիմա նորեն դպված չեն, որքան ես գիտեմ, 1910-ին տղտել անգնով, թողտել է նամակ։ Հավազիք նոր տեսակի հտավրական մանգեր էր, այսիկ ավերջիշտ է նոր տեսակի հրողմը, որ ինդ կրոնական չէ, իշխան է, բայց որ ունգրդության մեկ կարևոր մասը կրոնական է, մյուս մասը աշխայիք, աշուշ ճապորտած է, մինչեր պյուզանթյոն կացած է, ասի սովորական պանմը Եթե կացած լար, տերս ուշ մերը դարնա, ուշ գրով գրնար։ Գրիգոր Նարեկացին ավարապարված որագանին դուս չէ կա ելանց։ Մա այս շրջանի և անի շրջանն է բուրեմը, մեկ անշուշ կապսոսանք, որ Գրիգոր Մակիստրոսը անի մասին չխոսի ռանկան, այսինքն չի նգարակրել անի գյանքը։ Եվ կխոսի հունական առասպելներու մասին ծախելու ամարի կիլությունը, կիչման, ինչպես որվեսենք թուրծամոլը կերծել։ Բայց կարտացած մարդ էր, հիպա ուրիշ կրող մուգա, որ ըստիս ավելի կարևոր է, անիք է գոչվեր Հովաննես Սարգավակ, Այսինքը ժան լոդյակ, ինքը այլ դրոնական է, պաս Սարգավակը ընդանիքի անում է։ Ձնընթյան թվագանը չենք էր, 1050 տերև, մերած է 1129-ը, 1129-ը, եթե հաղպատ է տակ իր կերեզմանեկան, հաղպատիվանքի մեջ տաղպած է։ Կարիոր հաղպատի բանքը
Աղբակը եւ Սանահինան Բագրատունիներով անկերն էին։ Ամոնք ինած էին։ Եվ ուրեմն այդ բանկերը ի մեջ այդ անոնց իշխաններն ա, կան իշխան արտակված է այնտեղ, և հոն տաղված է նաև Հովանեսը։ Իր զինքը կոչեն հաճախ իմաստասեր։ Հովանես իմաստասեր, իմաստասերը սել է ֆիլոսոֆ։ Երբեմն սել Վարդապետ։ Ինքը ծնած էր, ինչ որ տեսեն Քյուրի մոմենտ, որ կկոչվեր Փարիսոս։ Փարիսոս, որը Բաքվա Ադրբեջանի արևմտյան կողմն է։ Կանցագի մոդեռն։ Ճիշտ է, Վրաստան, Հայաստան, Վրաստան Ադրբեջանի սահմանի կողմն է։ Եվ իրենք ընտանիք, հավանաբար քահանայական ընտանիք ուներ։ Իր մանկությունը անցուցած է Անի։ Անի երբ որ Անին կրաբաց է իր ուները, հետո պիտի կրաբվե Արփասլանը, բայց Անին բնակչության մեծ մասը հայեր էին, այսինքն քաղաքը կշարունակեր։ Իշխանությունը հայ չէ, բայց քաղաքը կշարունակեր։ Ուրեմն իր գրթությունը տացած է Սանահին։ Եվ այնտեղի Վարդապետը ի մոտ, որ Անանիա Սանահնեցի Վարդապետն է։ Հաղպատը բանեն, Սանահինեն կանցնի հաղպատ, որը գիտե թիմացն է։ Ուր գստանա երաժշտական գրթություն։ Այն ամեն երաժշտական գրթությունը կարևոր է եկեղեցին համար։ Երբ որ ուսումը գաբարդե գետա Անի, ճիշտ թվականը չենք գիտեր, ուր գտի իմնե դպրոց, դպրոց գիմնե, երբ գտարնա իր գարքին շատ անվանի Վարդապետ։ Այդ ադենտով Վարդապետները գիտեք շատ բան դերասանորդներին, օրինակ, ամենի առաջ քերականություն, լեզու, դերասանորդներ փիլիսոփայություն, սուրբ գիրք, աստվածապահություն, թերևս նույնիսկ դերասանորդներ բազմամարդություն, իր աշակերտները մեկը պատմանքին մտել կկոչվի Սամուել Անեցի, Սամուել Դանի։ Եվ շատ լավ հավանաբար մաթեմատիսյան, այսինքն բաներ, քանի որ այդ թվականին 1084-ին հայկական կալենդրիեն, ինչպես կսեն դոմարը, վերջացած է, պետք է որ նորմը լիներ, ինք գազմե նոր դոմարը, նուվով կարոնդրի է։ Եվ առաջին անգամ լալով ինքը գնդունի լանեն բիսեքստիլը, ինչ-որ գսենք Նահանջտանի։ Մերած է եվ ոշատ տանիքը առաջացած է 1129-ին։ Եվ կսենք, որ ինքը ուներ Անի գատորիգեին թուրին պանալին։ Այսին ադոր համար կսենք պագագալ, պատատիկա նաև օնորիֆիկ պաշտոն մներ, այսին բատտո նաշում նսել, չէ որ ամեն անգամ ինքը թուրին պանալ։ Պաշտոն մրե։ Ուրեմն այս բանը Հովանեսը, Հովանես կարգավակը շատ բան արդարդրած է և մեզ մեզ շատ հասած է։ Ուրեմն նա ունի աղոտքներ ու կիրկման, աղոտ ինչ-որ ձեր աղոտակիրկ։ Եվ աղոտակիրկը երբ որ կգարտանք, գանտրատարնակ, որ Հովանես կարգավակը Գրիգոր Նարեկացի կարտացած է։ Այս թվականին սկսած է նորույթը մոդա է պարձել, մեծ
فارتبت نانا بوزان إيران أغنطي كيركاو من نانا أصال كريكورن أن تسكسيا هل دوغ كري بنشفور بسين بانشيخت نير بغورق ميزي حصل جر ونا كريكورن ساغولي چينو بيطانس نير بوغن يبا شوشت այս տեքստերը քիչմա կկրվի անոր դոնին արիտով։ Իրեք, եվ որ սուրպիմը մասին կկրվի, ադգա այդ տոնին օրը կկարվացվի։ Հիմա մեծ կողմում ունին, որով է Հովանեսը կրարդ է Հայոց պատմությունմը։ Հայոց պատմությունմը ուր կպատմ է Սելջուկներում պատմությունը, որ երբ հասան Հայաստան և ուրեմն կրաբեցեն անի քաղաքը։ Այդ պատմությունը, որ սված ձեզ երութին շատ շուտ, երեք գդորգա մնացած ձե, երեք հատված, և ադոք կգտնվին ճիշտ իր աշակերտին Սամուել Անեցին գիրքի մեջ։ Ադի կնշանակը, որ Սամուել Անեցին իր ձեռքը ուներ այդ ծերակիրը, բայց հետո գործված է։ Ավելի հետաքրքրական է ուրիշ պոմը, փառասերություններ կրած է, կալիմատ, որոնք մեկը շատ է կարևոր է։ Նույնիսկ գնամ ձեր հայ փառասերության մարդկության համար շատ կարևոր է, կոչվի պանիմաստության։ Écrit de sagesse, discours de sagesse. Bon, pan, pan, il va se poutien. Aïs panaceur, tu n'y haru ou tu n'y te dors. Y'a qu'un point mené. Vos dialogues mené. Varta bedima, yev, terchunima. Un rossignol. Inch vol, chat non tellement mené. Եվ առաջինը, ուրեմն, այդ պարասողությունը բանքի մեջ է, վարտաբեդը նախ գխոսկի այդ տրջունին, Սարյագին, եվ Սարյագը գերեդի իպր անբոր երաժշտական արվեստը գսողեցն է։ Հետո երկրորդ մասին մեջ, վարտաբերը գուտա, որ թունքու արվեստը դուրգես որվերեց տրչունը։ Եվ ուրեմն խորքի մեջ արվեստին ձակում ուր է, դու կել է լողի ժինդրակը։ Ուրեմն այնադեն տրչունը գբանասխան է, որ մարդիկը չենք իրեր արվեստ ինձակումը, որդև մեղ կործած եմ, բայց ինք Սարյագը մեղ չէ կործած և չէ կործնցուցած իր պնությունը, իր պնություն, ուրեմն արվեստը պնութենեն մուկա, մի այն թե եվ որ մարդը մեղ կործած է, ուրեմն այդ արվեստը քիչ մա պնութենեն չի կար այլևս։ Ամե բարակայի իմ ատպասեր մեր պանանտրդին համար, արվեստը կենտարգվի պնության ուրինքին։ Լա էլի է ավանդուա դրանակտույով։ Եվ անշուշտ ընտարավես մենք չեն կնարվասնել այդ պարտրության, այդ պնության։ Որոմ է այս տրեստեք պոյսի կլոդովիկ կնամտին գալել, որը արվեստի մաստին է, արվեստի գաբը պնության հետ, և այս թեման ինչպես անույն կրելու ձևը իր ժամանակին համար շատ մետնողություն է, ուրիշ այդ շրջան է նման պանասերությունի մեզի չարսած։
Yette ima deştagan tamamen ki ay patra dünya şırçanın masını. Araçın gede amele gelir burada aynı bor. Araçın akamla log mektunin para tertagan de donne para tertunun. Adi illa gromadan sevinda tam çvesi baktateri para kaynının Vartabedi ve Sargadi Kozakçı'nın sevdiğinde. Ayrıca şabanak resmenk bu alegori aylaklarına kerşak garibor garibor derimdir kuramdur. Yer parantezlere alegori de Kozakçı'nın. İba orinak Sardabaka ve Korkakoski Sardaki Masin kapitaya giden Haytiye bor sardiyat Alegori kibiyor mu ne? Alegori mu ne? Aşur Ya bu Monsieur, dans le livre c'est comment ça, le monastère le prêtre à un moment donné a dialogue un peu avec un oiseau aussi. Avec le moineau. Oui. Où d'ailleurs? Dans l'ouvrage de j'ai oublié le nom de l'auteur, le monastère. Ah c'est ça. Avant la part. Oui c'est récent. Au début du 20e. Qui remporte c'est Ingeland non? Bon c'est ça. Ayo. Beşibaşlıyam. Azayner dastın çortsin lüste sat bebe. Ayo. Burada göçpi vanka. Ayo. Ye vanka imeç ayo çişte. Havada par vanka inerin hagı ayz patmuhtenden nersun çubatse. Burada imastaserin panaster tutuyuna araçin ankam dıpetsal Benedik. Benedik'i amsaterte gari. Uşapata terte gari. İşte bol göçpi pazmabe. Alişan'a որոն դիղի վարտապետներով մեկն է եւ ինքնակրող է պանաստերը անիգա դված էր առաջին անգամ այդ պանաստերությունը 1845 ուրեմն կրողը դստա որ գարտացած էր եւ Pour le SIC, Amit Chavez a 25 ans. Ça, il y a des mois, mais c'est un peu. Ale barakai iper gedo gtakmanen haja ontolojineru mech gdesnek hatpatner irme. Yesal zamanagin otvat mkaratseri Franferno ani arachi tsantes erhfer. Gidek pani leali mech. Ani masti tsantes mai vor katalog mga. Vor mech katalog mga. Vor namar katalog mga batsein. Yep Ani գերապերեր եմ ինձ մեր ուզածային, որ կրեմ անի այս պանի մասին, պանաստերուզի մասին, եվ կիչ մտարկմանած եմ եմ պանրած եմ, մեկնապանած եմ, որով էդ այս պանաստերությունը կա մեկ կողմ է, եվ անոր կովը ուշտեք վեր կրած է իմ աստասերը, եվ ապա իպր Փիլիսոփա պանաստեր կամ պանաստեր փիլիսոփա կարևոր դեմք ունեն, եւ շատ տարբեր ուստեն են մինչեւ հիմա. Այո կրած է ախոտակի իր եւ այլն նույնիսկ Չարագաններ կրած է բայց իր կորդին ամենից է նոր հետաքրքրական մասը այս անի այս սոտամասերություն է որ ցույց կտա որ անի մեջ կա ուրիշ տեսակի կուլտուր մշակույթը կան միայն դրոնական բայց որը մեծ չի ասած մեծ ասած է միայն մասեր Ուրեմն ասի որ այլապանությունը շատ կգործած են այս շրջանի պանաստերները, եվ որտեղ կամաց կամա գհասկնանք որ որպեսի մարդկի ճշմարտությունները մատչելի լան պետք է պատկեր գործածվի եվ պատկերը կանտագը, նգարը կամ այս արվեստի բոլոր մարդկային միջոցներ կարևոր դառնան որպեսի ճշմարտության
care era Modena. Այս խնդիրը հայապանության դանարեգացի անշուշտ դաղերում մեջ, նաև։ Հետո, ինչպես տեսանք, Վանգային բանաստեղությունը գմտնել, Մակիստրոսի գործին մեջ, Մակիստրոսը երբոր կգրե ատ մանուչե բանաստեղություն, հոնա գրեցնենք, որ բանաստեղության ֆորմի խնդիրը կհայտնվի, փամը որ առաջ գոյություն չունենա, չեն գիլեր, որովհետև այդ ժամանակ այլևս բանաստեղության դողը գիտենք, որ աշչապ երկարություն ունի, այսինքն գրնագրեցել, որ դողը ունի 16 սիլար բանկ կամ 12 սիլար, այսպես։ Եվ ուրեմն կամաց-կամաց բանաստեղությունը դառնա ֆերմ, ժամ, որը կպահանջի իր ֆորմը, եւ որ մասին ուրեմն հավանաբար մտածողություն կա։ Եվ աշխատանքներ կան, դտեսնենք այս շրջանի կրողներում։ Եվ հետաքրքրական այն է, որ կամաց-կամաց բազմակերպությունը հիստորիոգրաֆի, բազմակերպությունը դառնա ոչ այնքան, ոչ թե անկան, ոչ թե անկարևոր է, այլ դառնա կարծեք թե արդեն գիտենք ինչպես պետք է գրել, եւ բազմակերպությունը դառնա դված կարևոր ժամանակ ֆերմը, ճիշտ որ միշտ կան բազմապաններ անշուշտ բազմակերպության, քանի որ ինքը, օրինակ Սարգսյանը ինքը արդեն ինքնալ բազմապանն է, այդպես ճիշտ է բազմի չէ, եղած է, գործը մեզի չի ասած, պես է միգա բազմի չի փոխվի, չի փոխվի։ Ուրեմն Բագրատում Յաշ Շրջանյան կտեսնենք, որ թե բազմիչներ կան, թե պատասխաններ կան, եւ ասիկա դերս պետք է կապենք ճարտարապետության մեջտողություններում, թե ճարտար Անի Շրջանի, Ախտամար Անի Շրջը, երկու այս կետրոններում է, ճարտարապետությունը, այն ճարտարապետությունը տնտեսել, որ մեծ հարաճտիմություններ կգործե կատարի, նույնիսկ եթե հին ֆորմերը կվերանորոգե, բայց մենք ունինք շատ մեծ տիպով ու շատ ծաններ, որոնք մեջ կերևի այդ շրջանի բիրիսեի դեսնելու, մտածելու և կարը մտածելու ձևերը, ու դեպետ բեջ եմ ունան, որ ճարտարապետությունը կամ տակակողությունը կարով կարուցելու, այսինք կարը մտածելու ձևում է, և ոչ միան կարով վրա-վրայի տնելու խնդիրը։ Ավարտիկ այս բանը, այս շրջանը ավարտեցինք, հիմա դրեկ ժամանակ այլապես կա Սիլյան շրջանը, որով կվերջացնեն սովորաբար մենք մեր տասնյակները։ Սիլյան շրջանը դեռ չես էլ, կեսեր, որ շատ կրոջում կա Ներսես Շրովանի և կա Ներսես Լամպրոնացի, որոնք հասկական իրավիճակ։ Եվ տեսնենք, որ հաճախ պատմակությունը այնքան զարգացած չէ։ Լավ, եթե հարցում չունիք, մենք ճապարդենք մեր հարցը այսօր։